Նախորդին Պոլսոհայոց Պատրիարքարանի մայր եկեղեցում կայացավ նորընտիր Պատրիարք Սահակ Եպիսկոպոս Մաշալյանի Անդրանիկ պատարագը։ Իր առաջին պատգամով Պատրիարքը Սուրբ Ծննդյան ավետիսը տվեց, երախտագիտություն հայտնելով հավաքվածներին այսի շարժան օրը իր հետ կիսելու համար։ Հարյուրավոր հավատացյալներ ողջունեցին Պատրիարքին, ստանալով նրա հայրական օրհնությունը։ Պատարագի ժամանակ Պոլսո Սահակ II Պատրիարքի անունը առաջին անգամ հիշատակվեց ամենայն հայոց կաթողիկոսի, Մեծի Տան Կիլիկիո կաթողիկոսի և Երուսաղեմի Պատրիարքի անունների կողքին։ Ավելի քան 10 տարի առանց առաջնորդի մնացած Պոլսահայությունը ուրախ է այսօր վերջապես նոր Պատրիարքի շուրջ համախմբվելու համար։ Այսօր շատ ուրախ ենք, որ վայելեցինք մեր ամենապատիվ սրբազան հոր առաջին պատարագը, Աստված միշտ օգնականը լա իրեն, ուրախ ենք, ներկա եղանք իր առաջին սուրբ պատարագին, և մենք սիրով ողջունենք, կուղարկենք մեր բարևները հայրենիքի, մեր Հայաստանի, մեր հայրենագիցներուն։ Շատ արժեքավոր սրբազան պատրիարքը ունեցանք, դհուսան, որ ամեն բան շատ լավ պիտի լա, իրեն հետ միասին մենք ալ հբարդ ենք, պատրաստ ենք իրեն ամեն տեսակի հետևելու, իր պապակները իրագացնելու։ 12 տարի մենք պատրիարք չունեինք, ընդրված պատրիարք մչեր, այսինքն, այսկե հետո մեր ճամփան ավելի դարբեր պիտի լա, մեր բարդականությունները ժողովուրդը լալով, առաջ ժողովուրդը լալով մեր բարդականությունները դեղը պիտի բերենք, Պատրիարք Հայրենիքովը բիդելլանք և շատ աշխատություններ ունինք ասկևեջ։ Շաբաթօրը աթորանիստ եկեղեցին կրկին մարդաշատ էր Պոլսոհայոց Պատրիարքի գահակալման արարողության առիթով։ Հանդիսությանը ներկա էին հայ առաքելական եկեղեցու նվիրապետական աթոռների ներկայացուցիչները, կաթոլիկ և հայ կաթոլիկ համայնքների առաջնորդները, հունաց տիեզերական պատրիարքը, հրեական համայնքի կրոնապետը, ասորական կաթոլիկ և ուղափար եկեղեցիների հովվապետերը, Թուրքիայի ներքին գործերի նախարարության և Ստամբուլի նահանգապետարանի ներկայացուցիչներ, օտարերկրյա դիվանագետներ, հյուրեր։ Մաշալյան Սրբազանը թափորի ուղեկցությամբ հանդիսավոր կերպով մտավ մայր եկեղեցի, այնուհետև տեղի ունեցավ նրա երթման արարողությունը և ասայի պատրիարքական գավազանի հանձնումը։ Գահակալման հանդիսության ժամանակ կաթողիկոսական կոնդակով Սահակ Մաշալյանին շնորհվեց արքեպիսկոպոսի աստիճան։ Գահակալման արարողությունից հետո տեղի ունեցավ հունելություն, ներկաները շնորհավորեցին ու հաջողություն մաղթեցին պատրիարքին իր ծառայության մեջ։ Սահակ II պատրիարքը հավաքվածներին հուշադրամներ բաժանեց։ 12 տարվա սպասումից հետո դեկտեմբերի 11-ին Սահակ Մաշալյանը հոգևոր ու աշխարական պատվիրակներից կազմված ազգային պատգամավորական ժողովի կողմից ընտրվել էր Պոլսո Հայոց 85-րդ պատրիարք։